Հրազդանում արհեստական բանականության մեգակենտրոնի շենքն արդեն ավարտական փուլում է։ Հիմնական շենքի հարևանությամբ հովացման համակարգերն են։ Ավելի քան 200,000 քառակուսի մետր տարածք ունեցող մեգակենտրոնը ըստ հիմնադիրների դառնում է արհեստական բանականության տվյալների խոշորագույն կենտրոնը տարածաշրջանում։ Ներսում կարելի է տեսնել սարքավորումներ, տարածքում աշխատում են շինարարներ եւ այլ մասնագետներ։ Այս պահին այնինչ ունենք գրեթե 50,000 GPU-ների NVIDIA-ի Blackwell տեսակի գրաֆիկական պրոցեսորների մասին է ընդհանուր 4.5-ից 5 միլիարդ դոլար ներդրումային փաթեթով։ Արհեստական բանականության այս գործարանը Firebird AI ընկերության կողմից կառուցված մի շատ ավելի կարևոր եւ թույլ տվեք ասել շրջադարձային առաքելություն է բերել իր հետ։ Այն նախ եւ առաջ ապացույց է ինքներս մեզ համար, որ Հայաստանը իր սեփական ուժերով կարող է մեգա նախագծեր իրականացնել։ Այս գործարանը Firebird ընկերության, NVIDIA-ի եւ Հայաստանի կառավարության համատեղ նախագիծն է, իսկ Team Telecom Armenian ինտերնետ կապուղիների հիմնական տրամադրողն է։ Եվ այսօր աշխարհահռչակային NVIDIA-ն, Dell-ը եւ մյուս ընկերությունները, երբ որ դիտարկել են Հայաստանում իրենց այսպես ասած գործընկեր ընկերություն ընտրելու, Telecom Armenian եղել է եզակին, ով ունի այդ հնարավորությունը միջազգային կապուղիներ տրամադրելու։ Մենք այսօր ավելի քան 4 ուղղություններով Հայաստանից դուրս եկող կապուղիներ ունենք եւ դա ապահովում է հենց այն ստանդարտը, որը որ նման դատա ցենտրները, ամբողջ դատա կենտրոնները ամբողջ աշխարհով պահանջում են։ Ամբողջությամբ անցկացված է։ Ինչ տնտեսական ազդեցություն կունենա այս մեգակենտրոնը եւ ինչպես կազդի շրջակա միջավայրի վրա։ Այս եւ այլ հարցերի մասին զրուցել ենք Firebird ընկերության համահիմնադիր Ալեքսանդր Եսայանի հետ։ Պարոն Եսայան, շատերը լսում են, որ Հայաստանում բացվում է արհեստական բանականության մեծ գործարան։ Հիմա մենք այս շենքի առաջ ենք եւ շատերը չգիտեն թե ինչ է սա։ Եթե փորձեք շատ պարզ լեզվով մի քանի նախադասությամբ ասել, ուր ենք եւ ինչ է այս շենքը իրենից ներկայացնում։ Այո, մեծ հաճույքով։ AI գործարան կոչում ենք այն իմաստով, որ ստեղ արհեստական բանականություն է արտադրվում, կարելի ասել, այսինքն ամենապարզ օրինակը, որ կարողանամ բացատրեմ ունկնդիրներին, ինձ թվում է կլինի ChatGPT-ին որպես օրինակ բերել, հա, ChatGPT-ին, երբ որ հարց եք ուղղում, ցանկացած հարց, այդ հարցի պատասխանը գնում ինչ որ միտեղ մշակվում է եւ գեներացվում է պատասխանը հետ է գալիս ձեզ եւ ցուցադրվում է այդ ծրագրում։ Այ նման գործարանը հենց օգտագործվում է այդ պատասխանը գեներացնելու, ստեղծելու, այսինքն պատասխան արտադրելու վրա։ Դրա համար էլ կոչվում է հենց արհեստական բանականություն, այսինքն բանականություն է արտադրվում ինչ որտեղ, եթե տենց փորձենք նման բառերով բացատրել, խոսքը դրա մասին է։ Եվ այսօր գիտեք, արհեստական բանականությունը միայն ChatGPT-ին չի, միայն հարցերի պատասխանը չի, այլ նաև տարբեր տվյալների, մեծ բազաների ուսումնասիրությունն է, այսինքն նկարների հասկանալն է, երբ որ նկարես օրինակ նույն ChatGPT-ի մեջ էլի օրինակը բերեմ, ներբեռնում նկարի պատկերը ինքը կարողանում է անալիզ անել եւ պատասխան տալ, ուսումնասիրել, պատասխան տալ ինչի մասին է նկարը։ Այդ բոլոր հաշվողական հզորությունները հենց կենտրոնացած են նման գործարաններում, այսպես ասած, եւ ստեղա, որ այդ պատասխանը գեներացվում է։ Մոտավոր ինչ ծավալների մասին է խոսքը եւ արդյոք սա միայն Հայաստանի համար է գործարկվում։ Սա Հայաստանի համար չի գործարկվում, Հայաստանը օգտվելու է իհարկե այս գործարանից, գործարանի եթե ընդհանուր առմամբ ասենք մոտ 3%-ը, հա, մոտ 3%-ը, այսինքն 180 GPU-ի կարգի Հայաստանի Հանրապետությունն է գնում կատարել, ինչպես տեղյակ եք բտանախարարության եւ Firebird ընկերության միջև կնքվել է համաձայնագիր, որի շրջանակներում այդ 180 GPU-ն տրամադրվելու է հայկական ընկերություններին, ստարտափներին, կառավարությանը իրենց խնդիրները
լուծելու եւ զարգացնելու այդ էկոհամակարգը, IT էկոհամակարգը Հայաստանի ներսում։ Դրանից բացի մենք Firebird ընկերությունով բացում ենք նաեւ Firebird Labs-ը, որի մասին շուտով մեծ հայտարարություն կանենք արդեն օֆիցիալ բացմանը, որով որ կկատարենք նաեւ ներդրումներ, նաեւ կառաջարկենք հայկական ստարտափներին, համալսարաններին այդ գրաֆիկական պրոցեսորները, այսինքն այս հաշվողական պրոցեսորների օգտագործումը հայկական ընկերություններին, բայց հիմնական օգտագործումը լինելու արտասահմանից, հիմնականում ամերիկյան մեծ ընկերություններն են մեր հաճախորդները։ Այստեղ մեծ ներդրումների մասին ենք խոսում, միջև հիմա որքան ներդրում է կատարվել եւ ես կուզեմ մեր զրույցը երկու մասի բաժանենք, հասկանանք տնտեսական ազդեցությունը, էֆեկտները եւ նաեւ ինչ ռիսկեր է պարունակում նման մասշտաբների, այսպես ասած, գերհամակարգիչ ստեղծել, էկոլոգիական ռիսկերը հաշվի են առնված թե չէ։ Սկսենք երևի տնտեսական էֆեկտից, ինչ ծավալների մասին է խոսքը, ինչ կանխատեսումներ կան։ Եթե խոսենք ներդրումների մասին, այս առաջի փուլը այն ինչ որ տեսնում եք այստեղ եւ այն գրաֆիկական պրոցեսորները, որ դեռ չեն ժամանել, բայց կժավանել մոտակա 2 շաբաթների ընթացքում, ծավալով ներդրման կազմում է $500 միլիոն ներդրում։ Այսինքն այդքանը արդեն ներդրվել է, որի մասին ներդրված է, այդ գումարները ամբողջությամբ ծախսված են, կարելի ասել, եւ երկրորդ փուլը, որի մասին հայտարարել ենք եւ սկսվել է շինարարությունը արդեն շենքի մյուս կողմը, դա $5 միլիարդ ներդրման մասին է, որը դեռ փուլում է ներդրման, այսինքն դա քանի տարվա մասին է խոսքը։ Մի 8 ամսվա մասին է, այսինքն մինչև տարեվերջ հունվար-փետրվար ամիսը եկող տարվա արդեն նաև ներդրված կլինի $5 միլիարդ, որով որ մեր ծավալները, առաջի փուլի ծավալը 6144 GPU-ի մասին է խոսքը, եթե թվերով խոսենք, երկրորդ փուլը, որը ասացի 5 միլիարդ, դա մոտավոր 41000 GPU-ի մասին է խոսքը, այսինքն ընդհանուր կդառնա 47000-48000 մոտավոր GPU հաշվողական ռեսուրս Հայաստանում։ Հոսանքի ծախսի մասով առաջի փուլը մոտ 20 մեգավատ է եւ երկրորդ փուլը մոտ 125 մեգավատ։ Ինչ վերաբերում է էկոլոգիական առումով, քանի որ մենք առաջինը ես ինքս հայ եմ, Հայաստանում եմ ծնվել եւ մեծացել, մեր մյուս երկու համահիմնադիրները Ռազմիկը Հովակիմյան նույնպես հայ է, ծնվել մեծացել է արտասահմանում, հիմա ապրում է ԱՄՆ-ում, ու Բարաղաֆյան նույնպես ապրում է ԱՄՆ-ում, սակայն լինելով հայ մեր համար նույնպես իհարկե կարևոր է հենց էկոլոգիական մասը ծրագրի, այսինքն Հրազդանի ընտրությունը հենց կատարվել է այն առումով, որ Հրազդանը բարձր դիրքային գոտի է եւ տարվա կատարել ենք հետազոտություն, որ վերջին 20 տարիների ընթացքում միջին տարեկան կամ ամենաբարձր տարեկան ջերմաստիճանը այս կետում, որ հասնում է, դա 36 աստիճան Ցելսիուսն է, ինչը հնարավորություն է տալի, քանի որ հիմնական մեր աշխատանքը հովացնելն է այդ գրաֆիկական պրոցեսորները, քանի որ նրանք շատ ջերմություն են արտադրում նման էներգիա օգտագործելու դեպքում եւ ունենալով մաքսիմալ 36 աստիճան ջերմաստիճան տարվա ընթացքում, մեզ հնարավորություն է տալիս չօգտագործել ջրային որևիցե ռեսուրս հովացման վրա։ Ջրային ռեսուրս օգտագործում են ժամանակ, երբ որ ջերմաստիճանը 40 աստիճան եւ ավել է լինում տարվա ընթացքում, ասենք ամառվա շոկերին, այդ ժամանակ պետքա դու ջուր հավելյալ օգտագործես, որպեսզի հովացումը կարողանաս կազմակերպել։ Քանի որ Հրազդանում չկա նման ջերմաստիճան տարվա ցանկացած կետին, մենք համակարգը ներդրել ենք այնպիսին, որ փակ ցիկլով է լինում հովացումը, այսինքն որևէ ջրային ռեսուրս, որի մասին ես չգիտեմ որտեղից են վերցնում, տարբեր լրատվամիջոցներ ես տեսել եմ, որ գրում են, դա ուղղակի կարող եմ ասել, որ սուտ է Հրազդանում, մենք որևէ ջրային ռեսուրս չենք վատնելու, չենք օգտագործելու, այլ հակառակը լինելու է
փակ ցիկլով հովացում է։ Ինչ էներգիայի մասին է խոսքը, էներգիան Հայաստանում, քանի որ խորհրդային ժամանակներում Հայաստանը ունեցել է շատ մեծ արտադրողական ռեսուրս եւ շատ գործարաններ են եղել, որոնք որ փակվել են, ինչ որ միտեղ բարեբախտաբար մեր համար այդ էներգետիկ ենթակառուցվածքը այն ժամանակ կառուցված է եղել։ Հայաստանը ունի այսօր էներգիայի պաշարներ արտադրության, որը որ ավելի շատ է, քան մեր օգտագործումը։ Ու դա մեծ խնդրեմ է, այսինքն մի խնդրեմ է, երբ որ հոսանք չունես, բայց նաև մյուս խնդրեմ է, երբ որ հոսանքի արտադրությունը ավելի շատ է, քան քո սպառումը։ Դրա համար նման գործարանի արկայությունը մեզ համար կարելի ասել կամ էներգետիկ համակարգի համար փրկություն է այդ իմաստով, որ այդ ավելցուկ ռեսուրսը, որը ուղղակի վատնում էինք մենք, բայց բացի վատնելը նաև տեխնիկական մարդիկ կարող են շատ ավելի լավ բացատրել, ստեղծում էր մեծ տեխնիկական խնդիրներ էներգոհամակարգի համար, երբ որ ունես ավելցուկ արտադրանք, դա ուղղակի ավելցուկ չի, որ վատում ես, նաև դա խնդիրներ է ստեղծում քո էներգոհամակարգի համար։ Հիմա ոնց որ մեր օգտագործումը այդ խնդիրները վերացնում է, այսինքն մի կողմից համ չենք վատնում էներգոհամակարգը, համ ստաբիլացնում ենք էներգոհամակարգը, թե առաջի փուլով, եթե երկրորդ փուլով։ Ավելի տեսքի բերենք, մենք օրինակ նախորդ տարի 10 միլիարդ կիլովատժամ էներգիա արտադրել ենք, ենթադրվում է այդքան էլ սպառել ենք, գուցե մի մասը նաև արտահանել ենք, մենք Վրաստանում ենք արտահանում, բայց ոչ մեծ։ Ձեր գործարանի պահով ցուցանիշներ նշեցիք, կխնդրեմ նորից ասել եւ կոնկրետ էներգիայի որ տեսակից եք պատրաստվում օգտվել։ Էներգիայի բոլոր տեսակներից օգտվելու ենք, այսինքն ընդհանուր օգտվում ենք 110 եւ 220 հազար վոլտ բաշխիչ ցանցից, հա, բարձրավոլտ էլեկտրական ցանցերի բաշխիչ ցանցից եւ որտեղ որ բոլոր էներգոգիրները կան, էներգոարտադրող հավաքվում են, նենց որ օգտագործում ենք այդ բոլոր ռեսուրսներից եւ ինչ վերաբերվում է ծավալներին 150 մեգավատի մասին է խոսքը ընդհանուր ծավալի մեջ տարեկան, այո, 150 մեգավատ ժամ բարձա, դա արդեն տարեկան ծախսը կարելի է հաշվել, ես հաշված կոնկրետ թիվը հիմա չունեմ, որ հնչեցնեմ, բայց շատ հեշտ է դրա հաշվելը, կարող ենք հետագայում նաև ասել։ Ինչը որ ոնց նշեցի, այսօր ավելցուկ ունենք։ Դուք նշեցիք, թե ինչքան ենք սպառել, բայց այս անցած տարի նաև կարելի է, ես հետազոտություն չունեմ, բայց շատ ժամանակներ ուղղակի արտադրող բլոկները անջատվում են, որպեսզի չարտադրեն, քանի որ էներգիայի ավելցուկ ունենք։ Դե արևային կայանների։ Այսինքն այդ հաշվարկի մեջ չի մտնում այդ անջատված ժամանակաշրջանը, թե ինչքան կարային արտադրեին, բայց չեն արտադրել եւ անջատել են։ Իսկ այդ անջատումն ու միացումը ինքնին մեծ խնդիրներ առաջացնում, հենց դրա մասին է ես խոսում։ Այսինքն պարոն Եսայան, եթե ամփոփենք էներգետիկայի եւ ջրային ռեսուրսների մասով, խնդիրը վստահեցնում եք, որ կարգավորված է, չկա խնդիր։ Այո։ Իսկ մասնագետների մասով սա ենթադրում է եւ կառուցման փուլում մասնագետներ եւ հետո գործարկման համար մասնագետները Հայաստանից են, դրսից են։ Հիմնականում կառուցման փուլում եւ Հայաստանից են եւ դրսից են։ Մենք դրսից շատ մասնագետներ ունենք այսօր Հայաստանում, որ աշխատում են մեր մասնագետների կողքին, ինչը դա մեզ տալիս է, որ մեր արդեն հայ մասնագետները նաեւ ուսուցում են անցնում եւ նոր գիտելիքներ են ձեռք բերում հենց սպეციფიկ AI գործարան կառուցելու մեջ, ինչը նաեւ մեզ թույլ կտա արդեն երկրորդ փուլը ավելի մեծ քանակով մեր ռեսուրսների շնորհիվ անել եւ նաեւ ինչպես գիտեք Firebird ընկերությունը նոր հայտարարել է Ղազախստանում ծրագրի մասին եւ նաեւ ուրիշ երկրներում ենք պլանավորում նորից հայ մեր մասնագետներին արդեն կօգտագործենք մյուս երկրներում նույնպես կառուցում։ Մոտավոր քանի աշխատակցի մասին է խոսքը, այստեղ գործանում քանի մոտ 100 աշխատակից էս փուլում է եւ երկրորդ փուլում մինչեւ 1000 աշխատակից արդեն ներգրաված կլինի, բայց ես չեմ հաշվում շինարարությամբ, չէ, դրանք եթե հաշվենք հազարավոր աշխատակիցներ են ներգրաված։ Շատ լավ, դուք ունեք հաշվարկներ, թե ներդրումների եւ ընդհանրապես գործարկման արդյունքում տնտեսական աճին որքանով սա կնպաստի եւ կառավարության հետ կան ինչ-որ կանխատեսումներ։ Կարող եմ ասել, որ առաջի փուլում տարեկան շրջանառությունը ընկերության կգերազանցի 150 միլիոն դոլարը տարեկան շրջանառությունը, երկրորդ փուլում կգերազանցի 1 միլիարդ դոլարը, այսինքն եթե մենք բարեհաջող երկրորդ փուլը նաև
հունվարին մեկնարկենք, փետրվարին, հա, եկող տարի կարող ենք ասել, որ $1 միլիարդ շրջանառություն է ավելանալու Հայաստանին, ինչը համախառն ներքին արդյունքի ցուցանիշ է դառնալու, այսինքն կարելի է ասել, որ հնան եկող տարի 1 միլիարդով կաճի։ Կան նաև կանխատեսումներ, որ նմանատիպ մեգապրոյեկտները սկզբում ծախսատար են լինում եւ հարկային մուտքերի վրա դեռևս չեն ազդում, որովհետեւ շահութահարկ չեն վճարում։ Միանշանակ ազդելու է, բայց ոչ ամբողջ ծավալով, քանի որ կապիտալ ներդրումները բավականին բարձր են, իսկ կապիտալ ներդրումը դու մաշացնելու ես 5 տարվա ընթացքում։ Կարծում եմ մենք կարող ենք ձեզ այս հարցազրույցից հետո նաև ինչ-որ թվեր տրամադրել, որ դուք կարողանաք հրապարակել, եթե ցանկություն ունենաք, բայց պարզա, որ մեծ թվերի մասին է խոսքը անկախ կապիտալ ներդրումներից ընկերությունը շահութաբեր է լինելու, մենք շահութահարկից ազատման ոչ դիմել ենք, ոչ էլ ուզում ենք դիմել, այսինքն մենք վճարելու ենք շահութահարկը Հայաստանում եւ դրանով իսկ նաեւ նպաստելու ենք Հայաստանի էկոնոմիկայի զարգացմանը։ Պարոն Եսայան, ես հիշում եմ, երբ որ հայտարարվեց ծրագրի մասին, որը ժամանակ հետո բանկերը միասին նաև վարկ տրամադրեցին $360 միլիոն, քննարկվում էր ի վերջո ով է այդ վարկը փակելու, սա օտարերկրյա ուղղակի ներդրում է, թե ներդրում չէ։ $360 միլիոն վարկը վերցրել ենք հայկական բանկերից, քանի որ հայկական բանկերը նույնպես հետաքրքրություն են հայտնել մասնակցել ծրագրին։ Եվ կարծում կենսաթոշակային ֆոնդեր էլ կային, չէ՞։ Երկու կենսաթոշակային ֆոնդ է մասնակցել վարկային ռեսուրսով եւ 4 բանկ հայկական կոնսորցիումի մեջ, արդյոք 5 բանկ, որը կոնսորցիումից նաեւ դուրս Ամերաբանկն է մասնակցել, այսինքն կարելի ասել ընդհանուր 7 ֆինանսահարկային կազմակերպություն, ֆինանսաբանկային կազմակերպություն, որից երկուսը կենսաթոշակային ֆոնդ, հա, 360 միլիոն եւ ընդհանուր ծավալը վարկային, որը ուղղվելու է հենց այս կառուցմանը, խի հայկական բանկեր, ինչպես նշեցի, իրանք են ցանկություն հայտնել մասնակցել ծրագրին, մենք էլ իհարկե ուրախ ենք եղել, որ հայկական բանկերը նույնպես կաշխատեն գումար այս ծրագրի շնորհիվ եւ իհարկե այդ գումարը նույնպես կմտնի Հայաստանի տնտեսության մեջ, արդեն բանկային ոլորտի մեջ, այսինքն մենք ոչ միայն հարկերի տեսքով կաջակցենք, այլ նաեւ բանկային համակարգին կաջակցենք այս ծրագրով։ Իսկ մեր հաճախորդները հիմնականում մեծ գիգանտ ամերիկյան ընկերություններն են, որոնք որ վճարելու են այս ծառայության համար, ինչի հաշվին եւ մարվելու է վարկերը եւ ընկերությունը նաեւ եկամուտ է հետապնդելու։ Նաև խոսենք տվյալների անվտանգության հետ կապված, այստեղ կա ռիսկ, որ կարող են օրինակ ռազմավարական կարևոր նշանակության տվյալներ արտահոսեն, առհասարակ տվյալների արտահոսքը ինչպես է պաշտպանվելու։ Ընդհանուր տվյալների մասին է խոսքը։ Ես ասացի, մեր հաճախորդներն են, իրանք են իրենց տվյալների տերը, այսպես ասած, հա, ամերիկյան ընկերությունները, որոնք որ օգտագործում են մեր ռեսուրսները, իրենց տվյալները մշակելու համար։ Հիմա այդ տվյալների պատասխանատուն հենց իրանք են, քանի որ դա հենց իրանց տվյալներն է, հայկական տվյալներ ստեղ չեն մշակվում, մշակվել են մենակ այն ստարտափների կամ այն համալսարանները, որոնք ինչ-որ գործունեություն կծավալեն, մենակ այդ տվյալների մասով է լինելու հայկական ընկերության։ Հիմնականում, ինչպես գիտեք, տեղեկատվական անվտանգությունը ինքնին առանձին մեծ ոլորտ է, հա, եւ ռիսկեր ցանկացած ոլորտում նույնպես այստեղ կան, մենք էլ պետք է անենք ամեն հնարավորը, որ այդ ռիսկերը մեզ չհասնեն։ Շատ լավ, շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ես շնորհակալ եմ։